Նոյեմբերի 25-ից մինչև հոկտեմբերի 2-ը ընկած, դեկտեմբերի 2-ն ընկած ժամանակահատվածում իրականացված խմելու ջրի լաբորատոր հետազոտության արդյունքում շեղումներ չեն արձանագրվել։ Շաբաթվա ընթացքում Երևան քաղաքի բնակիչների շրջանում սննդային թունավորման դեպքեր չեն գրանցվել։ Նույն ժամանակահատվածում Երևան քաղաքի բնակիչների շրջանում արձանագրվել է վարակիչ և ոչ վարակիչ հիվանդության հետևյալ դեպքերը թվերի տեսքով. Աղիքային վարակ 32 դեպք, օդակաթիլային վարակ 334 դեպք, մանկական վնասվածքների 79, մակաբուծային հիվանդությունների 6, քիմիական թունավորումների 32 դեպք։ Շների կողմից կծվացան դեպքերի թիվը շաբաթվա ընթացքում 41-ն է, որից թափարող անհայտ շուն 19-ը։ Այսքանը, շնորհակալություն։ Այսինքն կեսից ավելին 22-ը հայտնի, այսինքն տերով շներն են, 19-ը թափարող։ Բարձր։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի թեժ գծի հեռախոս համարին գրանցվել է 5 ազանգ, որոնք վերաբերվել են սննդամթերքի պայմաններին և մակնշման խնդիրներին։ Բոլոր ազանգերի մասով իրականացվել են պետական վերահսկողական աշխատանքներ, այլ արտարոց դեպքեր շաբաթվա ընթացքում չեն կունեցել։ Շատ բարի։ Պարոն Սաֆարյան, մենք պարբերաբար մեր վարչական շրջաններում այցելություններ կազմակերպում ենք, չէ՞։ Այո, պարոն քաղաքապետ, հատկապես նախատոնական շրջանում ուժեղացված հսկողությունները։ Շատ բարի, ուշադրություն դարձրեք, քանի որ իրոքից նախատոնականի ժամանակ այնտենց կարծում վերահսկողությունը ավելի ուժեղ պետք է լինի։ Երևանի ավտոբուս ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, հաշվետու շաբաթվա ընթացքում մեր ընկերության կողմից թվով 2235 շարժակազմ գտնվել է շահագործման մեջ, որից 1127 ժոնգթոնգ մակնիշի, 667 հայգեր և 441 գազել մակնիշի ավտոբուսներ։ Միաժամանակ ունեցել ենք 24 ճանապարհատրանսպորտային պատահար առանց լուրջ հետևանքների։ Նշեմ նաև, որ ձեր հանրարականի շրջանակներում մեր մոտ վարձների ընդունելությունը կրում է ամենօրյա պարբերական բնույթ և այս պահի դրությամբ ունենք թվով 275 գրանցված վարորդ, որոնք հիմնականում մարզերից են, մասնարապես Հարատի և Արմավիրի մարզի, առաջիկայում նրանց փաստաթղթերը ամբողջությամբ ենթարկվում մանրակրկիտ ծննդության, որից հետո յուրաքանչյուր կիրակի մեր մոտ կազմակերպվում է պրակտիկ ավտոբուսով երթևեք, հաշվի առնելով քաղաքի նվազ ինտենսիվ երթևեկությունը։ Աշխատանքները պարբերական բնույթ են կրում, որոնց մասին ես ձեզ պարբերաբար կզեկուցեմ, պարոն քաղաքապետ։ Շատ բարի, պարոն Թարփշյան, մենք վարորդներ ունենք, չէ՞, որ վերապատրաստման պետք է գնային։ Այո, այսօր լուսադեմին նրանք գնացել են Գերմանիա 12 օրով պատրաստվելու, 10 հոգի թվով։ Թվով 10 հոգի։ Շատ բարի։ Իսկ մեր կոնտեյները, մեկ կոնտեյներ ունենք, չէ՞, որ պետք է… Այո, պարոն քաղաքապետ, արդեն գտնվում է Ստամբուլում, նավը կփոխեն և ենթադրում ենք առաջիկա 10 օրում ակնկալում ենք, որ կունենանք մեր մոտ արդեն Երևան։ Շատ բարի։ Իսկ Մասիվում հավաքականում այնտեղ խնդիրներ ունենք, չէ՞, ինչ որ փոքր մնացած դրանք լուծեցինք։ Դուք ընթացիկները նկատում եք տեղափոխելու։ Այո, տեղափոխում ենք, հա, տեղափոխում ենք, պարոն քաղաքապետ, ամբողջությամբ։ Իսկ այլ խնդիր ունենք այնտեղ։ Ոչ, այս պահին, պարոն քաղաքապետ, այնտեղ չունենք։ Շատ բարի։ Էլեկտրատրանսպորտ ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում գիցե դուրս բերվել 210 շարժակազմ, աշխատանքները ընդհանրապես նորմալ են։ Շատ լավ։ Երևան տրանս ՓԲ-ը։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջին քանակը, ավտոբուսներ 442, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 309, տրոլեյբուսներ 30, զեկուցում նաև, որ նոյեմբերի 25-ից դեկտեմբերի 1-ը ընկած ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարին ստացվել է 28, քաղաքապետարանի թեժգից հեռախոս համարին 18 ահազանգ, որոնց համար կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, ահազանգերից 22-ին տրվել է լուծում, իսկ 6-ը ընթացքի մեջ է։ Այսքանը, շնորհակալություն։ Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, ընթացիկ ժամանակահատվածում մետրոպոլիտենի ուղևորափոխադրումը կազմել է 523 199 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2808 գնացք։
փոխարինվել է 30 հատ փայտակոջ 2 հատ ռելս։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 2000 օդափոխիչների 2 խմբականակ արդեն Հայաստանում է, մեզ մոտ է, մետրոպոլիտենում է, եւ ձեր հանձնարարականը կապված Եվրոտեսիլի հետ աշխատանքները ընթանում են։ Շատ բարի։ Նորմալ է, հա, ամեն ինչ։ Այո, ամեն ինչ նորմալ է, որևէ արտարոց դեպք չկա։ Շատ բարի։